Պետական ծրագրով ասֆալտապատվում են Նորագյուղի կենտրոնական փողոցները։ Համայնքն Արցախի չծերացող գյուղերից է, որտեղ նաև ջերմատնային տնտեսությունների պակաս չկա։ Ամեն երրորդ ընտանիք սեփական արտադրանքն է բերում տեղական շուկա։ Նորմալ բերք են հավաքում եւ իրացման համար բարձեւոր ճանապարհը շատ կարևոր է, կարևոր դեր է կատարում։ Գյուղը Մայրուղուն կապող ճանապարհն ասֆալտապատվել էր 2018-ին։ Մեկ տարվա ընթացքից հետո աշխատանքները շարունակվում են արդեն գյուղամիջում։ Ասֆալտբետոնե ծածկից առաջ շինարարները ջրահեռացման համակարգ են կառուցել։ Կատարել ենք առաջնահերթ ավազակոպչային շերտի իրականացում, հետո կատարել ենք խճային խճապատման աշխատանքները, հետո կատարել ենք 6 սանտիմետր խոշորահատիկ ասֆալտբետոնե խառնուրդից։ Իսկ հիմա ինչպես տեսնում եք, կատարվում է վերջնական 4 սանտիմետրանոց մանրահատիկ ասֆալտաբետոնի կառուցում։ Նորագյուղ համայնքի ղեկավարն ասում է, ոչ բոլոր ճանապարհները կասֆալտապատվեն։ Ուզում են Արցախի կառավարության աջակցությամբ մնացածը սալապատել տեղական կրաքարե աղյուսներով։ Դպրոցի տնօրենը հիմա հանգիստ է, ցեխին ու անձրևին երեխաները կքայլեն բարեկարգ փողոցներով։ Ձմռանը անձրևների ժամանակ բավականին դժվար է, հատկապես փոքրիկների համար մանկապարտեզ եւ դպրոց հասնելը, սա կարծում եմ սկական նվեր են նրանց եւ բավականին կփոխի նաեւ ընդհանրապես գյուղի ինֆրաստրուկտուրան։ Նորագյուղում վստահ են ժամանակակից ենթակառուցվածքների դեպքում երիտասարդները կմնան գյուղում։ Ասում են, եթե կա լավ ճանապարհ, դպրոցում անկապարտես, քաղաքի եւ գյուղի տարբերությունը միայն բարձրահարկերն են։ Նարեկ Սահակյան, Արտավազդ Գրիգորյան, Լուրեր, Արցախ։